չեմ գրկում է ապրում իմ սրտի հերին, դարձել եմ քո գիշերվա տերը և գերին, կթափարեմ ես անկում մինչև առավոտ, ավատարին իմ ընկեր ինձ տար նրա մոտ. Անկեղծ պետք է լինեմ, չէ, ես չգիտեմ դրանից ինչ, ես Վանաձորը երբեք չեմ սիրել, տեսեք, այնքան չեմ սիրել, ինձ համար տպավորություն եղել, որ Վանաձորը քաղաք է տանիքով։ Ջուլիետա Ջոգլինյանը ծնվել է Թբիլիսիում, ծառայողի ընտանիքում, դպրոցական տարիքում տեղափոխվել է Հայաստան և սովորել ու գերազանցությամբ ավարտել Իջևանի առաջին դպրոցը, որից հետո ընդունվել է Երևանի Մխիթար Հերացու անվան Պետական Բժշկական Ինստիտուտի բուժական ֆակուլտետը։ Բարձրագույն կրթություն ստանալուց հետո Ջոգլինյանը աշխատանքի է անցնում Վանաձորի Հայաստան առողջարանում որպես բժիշկ-թերապևտ, ապա աշխատանքային կենսագրությունը շարունակում է ԱՍԱՌ առողջարանում, զբաղեցնելով տնօրենի բուժական գծով տեղակալի պաշտոնը։ 2007 թվականից մինչև որը զբաղեցնում է Վանաձորի Պետական Բժշկական Քոլեջի տնօրենի պաշտոնը։ Ջուլիետա Ջոգլինյանը Վանաձոր տեղափոխվել է 1984 թվականին, ընտանիքն ավելի վաղ։ Դպրոցական Ջուլիետան Վանաձոր կգար, եթե Իջևանի դպրոցում գերազանց աշակերտ չլիներ։ Ընտանիքի բազմաթիվ խնդրանքներին դպրոցի տնօրինությունը այդպես էլ դրական պատասխան չի տալիս։ Ինչևէ, գալով Վանաձոր, Ջոգլինյանն առաջին բանը, որ անում է, սկսում է մտածել այն լքելու մասին։ Սակայն քաղաքը երիտասարդից ավելի համառ է գտնվում։ Գիրովականցի ամուսինը, երեք երեխա, սիրելի աշխատանք, մի խոսքով, կյանքի ընթացք, որից հրաժարվելը դառնում է առնվազն անհնարին, բայց ոչ թե քաղաքի հետ ստեղծված կապերը, այլ հենց քաղաքն է ժամանակի ընթացքում գերում իր նոր բնակչին, ով իր կյանքն այժմ պատկերացնում է միայն և միայն Վանաձորում, քաղաք, որը իր արժեքներով ու հմայքով գրավում է բոլորին, ընտրյալներին դարձնում իրենը։ Հիմա ես Վանաձորը շատ եմ սիրում, այն աշճան եմ ես արդեն կապվել, որ ինչ ասեմ, ողջ գիտակցական, բայց մեծ մասը գիտակցական կյանքիս արդեն կապված է և շաղկապվում է Վանաձոր քաղաքի հետ։ Սիրում եմ քաղաքը շատ։ Ջոգլինյանը ամենաշատն ափսոսում է այն բանի համար, որ Վանաձորի սիրահարը չի եղել քաղաքի ծաղկուն շրջանում։ Հիմա գլխավոր ուղեկիցը լավատեսությունն է։ Մարգարե չեմ, բայց վստահ եմ, որ Վանաձորի վարգալիքը ավելի քան մոտ է, ասում է Ջոգլինյանը։ Ցավ եմ ապրում, տեսել եմ այն շեն Վանաձորը, այն ժամանակ, երբ որ տենց չեմ սիրել այդ Վանաձորը, երբ որ շքերթի էր մայրս մեզ տանում, երբ որ մենք գնում էինք այգի, ես նստում էի և մենք 4 երեխա ենք հայրական ընտանիքում, մեր փոքր մեծն է մի դեպտան, իրենք խաղում էին, ես մամայիս հետ նստարանին նստում էի ժամերով, մարդաշատ էր, անգամ ես իմ աշխատանքային 8.5 տարիների ընթացքում ես ակնհայտ, ես շատ ուշ եմ գնում աշխատանքից 7-ին, 8-ին, այս օրերին նաև 9-ին, հրապարակով եմ հասկանում շեն ու դատարկ լինելով, թե ինչքան է այսօր, չգիտեմ, էլի չասեմ, բայց նաև օպտիմիստ եմ ես ամեն ինչ հետ, ու այսօր երեմի 5-7 հոգու հետ խոսել ես ասել եմ, բերեք հուսանք, սա է, իրատեսնենք, ես է, ընկալենք վաղը լավ է լինել, ժողովուրդ ջան, որ հիմա տրտընջանք դուք ինձ ես ինչ է փոխվել, լավ է լինել, ես համոզված եմ, գիտեք։ Իսկ Վանաձորի վարգալիքի համար պատասխանատու են բոլորը կամ առնվազն շատերը, պարզապես յուրաքանչյուր նիշտ տեղում իր մեծ կամ փոքր չափով։ Ջոգլինյանի ղեկավարած բժշկական քոլեջը 80 տարվա պատմություն ունի, վերջին 10 տարիների ընթացքում քոլեջում շատ բան է փոխվել, վերանորոգման աշխատանքներից մինչև տեխնիկական վերազինում, քոլեջի պատմության վերհանում և այլն։ Կրթօջախը այն բացառիկներից է, որ ֆինանսական խնդիրներ չունի, վերջինի համար նախարարությունը բացատրություն է պահանջել, ինչպես է պատահել, որ դուք խնդիրներ չունեք։ Հարցի պատասխանը քոլեջի տնօրենը գտնում է թիմային և հետևողական աշխատանքի մեջ, ասում է, քոլեջը փոքրիկ Վանաձոր է, որի առաջընթացի ճանապարհի հիմքում բոլորի անձնվեր աշխատանքն ու սերն է, որը ստիպում է մշտապես անել ավելին, որպեսի ունեցածը պահպանվի, հին քարի վրա դրվի նորը ու որ ամենակարևորն է, պատրաստվեն լավ մասնագետներ։ Դա իմ աշխատողների աշխատանքի արդյունքն է, իրենց լավն է, որ այսօր իմ անվան դիմաց է գրվում, իրենք են չէ աշխատում, հո ես իմ աշխատանքով չի, ես
կոորդինացնում եմ, ես ղեկավարում եմ, ես ուղություններ եմ տալիս, բայց իրենք են, չէ՞, օղակներում աշխատում, որ այդ աշխատանքով մենք վերին հարթակում ենք այսօր։ Ուրեմն եկեք միասին կերտենք Սիրո քաղաքի լուսապայծառ ապագան, Վանաձորը սրտում, հանուն Վանաձորի սրտի առողջ զարկերի։ Եկեք բաբախենք Վանաձորի հետ, Վանաձորի պես համար, մշտարթուն ինչպես քաղաքը Սիրո։ Ուզում եմ, որ բոլորը լավ լինեն, չգիտեմ, ուզում եմ լավ տեսնել Վանաձորը, ինչ կցանկանա Վանաձորցին, ես ինձ արդեն համարում եմ Վանաձորցի։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, լուսո պայծառ քո ապագան, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։